Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանի հետ, կարող եք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիքին եւ հավանել այս տեսանյութը։ Բարև ձեզ, պան Խզմալյան։ Ողջույն, պարոն Գիրոկոսյան։ Պան Խզմալյան, Նիկոլ Փաշինյանը իր վերջին հայտարարությունից հետո, երբ Տավուշում մոտ 1 ամիս առաջ այդ սենսացիոն հայտարարությունն արեց, 1 ամիս անց կրկին այնտեղ է եւ այնինչ հրապարակել է կառավարությունն այս բայդրությամբ, Նիկոլ Փաշինյանը նշում է այդ կարճ հոլովակում, որ չմանրամասնելով թե ինչը, ասում է, ես այնինչ անում եմ, որ Հայաստանը լինի անկախ, չլինի ֆորպոստ, այստեղ կիրանցում ոսկե պարում լինեն այգիներ եւ ոչ թե խրամատներ։ Նիկոլ Փաշինյանը ըստ ձեզ երկրորդ անգամ ինչ օրակարգով կարող էր գնալ Տավուշ։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը հիշեց, որ նա նաև խմբագիր էր եղել եւ հիմա պաստորեն խմբագրում է իր իսկ ասացները։ Կարծում եմ, որ նրան հասկացրեցին, որ իր առաջին այցելությունը եւ այն հայտարարությունները, որ նա արեց, ինչպես դուք անվանեցիք, անհաջող էին, կարելի է եւ այլ ածականներ գտնել։ Կարծում եմ, որ նա համարեց անհրաժեշտ շփկել այս ամենը։ Սա նման է ինչ-որ նախընտրական կամպանիայի, չնայած որ այն հայտարարված չէ, բայց խմբագրելու փոխարեն ըստ երևույթի պետք է ավելի ուշադիր հետևել բառամթերքին եւ կառավարության ղեկավարը չպետք է թույլ տա նման արտահայտություններ, որովհետեւ եւ ոչ միայն նա, ես չեմ ուզում հիմա կենտրոնանալ հենց Տավուշում նրա ասացի վրա, հենց ավելի է հուզում այն, որ իր թիմակիցները Երևանում շարունակում են իջեցնել նշաձողը Շրիշակի մակարդակի, որտեղ այնինչ ասաց Անդրանիկ Քոչարյանը, իսկ հետո այնինչ ասաց պարոն Եղիազարյանը, եթե չեմ սխալվում, ԿՊ-ի տարօրինակ փորձերը նման են ինչ-որ մրցույթի, թե ով ավելի գրեհիկ, ավելի նսեմացնող եւ սրբապիղծ բան կասի որոշ բաների մասին, որոնք ընդհանրապես չարժը ակնարկել, խոսել, քննարկել, հարցականի տակ դնել, խոսքը գնում է նահատակների քանակի մասին, խոսքը գնում է Թուրքիայի վերաբերյալ պահանջատիրության մասին, Արցախի մասին, ես չէի ցանկանա, որ ամեն մի նման հայտարարությունից հետո Փաշինյանը կամ ինչ-որ մեկը ստիպված լինի խմբագրել այդ ասացները։ Մեծ հաշվով այս ամենը քաոս եւ անհանգստություն են բերում քաղաքական դաշտ եւ շատ մեծ վնաս են բերում մեր երկրին, ազգին, պետականության։ Պարոն Խզմալյան, ըստ ձեզ ինչու է իշխող ուժի պատգամավորը ցանկանում անուն առ անուն պարզել, թե ովքեր են 15 թվականի ցեղասպանության զոհերը։ Ես կարծում եմ, որ Հրանուշ Խառատյանից լավ չեմ կարողանա պատասխանել, Տիկին Խառատյանը որպես մասնագետ, ազգագրագետ բավական տպավորիչ եւ համոզիչ պատասխան է տվել, ինչպես փաստագրական, այդպես էլ բարոյական երանգներին այս հայտարարության։ Ես փորձում եմ հասկանալ ուրիշ բան, ինձ որպես քաղաքական գործչի ավելի հետաքրքրում է ոչ թե պատճառը, ինչի են իրենք դա ասում, աստված նրանց հետ, ինձ հետաքրքրում է նպատակը, ինչ որ նպատակ է ըստ երևույթի հետապնդում իշխող կուսակցությունը, եւ որպես այդ նպատակներից մեկը ինձ թվում է մի շատ վտանգավոր բան, ես նկատում եմ ոչ առաջին անգամ, որ իշխող կուսակցությունը փորձում է ներկայացնել մեր ոչ միայն այն պարտությունները, որ գրանցվում են իրենց հաշվին վերջին 3 տարիների ընթացքում, այլ նաև մեր ընդհանրապես պատմության ողբերգական էջերը փորձում են կապել ժողովրդավարական ընտրության հետ, կարծես թե
ապացուցելու ինչ-որ մեկին, որ դա է մեր անհրաժեշտ վարձը, այն գինը, որ մենք պետք է տանք ժողովրդավարության համար։ Եվ ես շատ ուրախ եմ, որ շատ անսպասելի կերպով ինձ համար գոնը դրա անուղակի պատասխանը տվեց Ֆրանսիան։ Ֆրանսիայի դեմարշը Բաքվի նկատմամբ ես գնահատում եմ ոչ միայն որպես քաղաքական ու դիվանագիտական, այլ նաև բարոյական քայլ և վարպետաց դաս, թե ինչպիսին պետք է լինի արժանապատվությունը, ինչպիսին պետք է լինի ժողովրդավարական երկիրը և դրա կեցվածքը, դա դաս է մեր իշխանություններին։ Եվ քանի որ անցում կատարեցիք ֆրանս-ադրբեջանական լարված հարաբերություններին, ինչի ֆոնին էլ Փարիզը Բաքվում իր դեսպանին հետ է կանչել, Մակրոնի մակարդակով քննարկումներ են եղել հասկանալու Ադրբեջանի պահվածքը, ինչը կարող է խորացնել, հա, ֆրանս-ադրբեջանական հարաբերությունները, որովհետև այդ լարվածությունը տևական ժամանակ է կար եւ այս վերջին օրերին գոնե չկար քաղաքական սուր հայտարություններ երկու կողմից էլ, մինչև Բրյուսելյան այցը կար, բայց դրանից հետո կարծեք թե չկար եւ ինչու հանկարծակի Փարիզը նման քայլի դիմեց։ Ես կարծում եմ, որ այստեղ աշխարհակաղակական պատճառ կա եւ այդ պատճառը մենք մի քանի ժամ առաջ նկատեցինք, տեղեկացանք, Փարիզը գիտեր ստերիգութի ավելի շուտ։ Դա Ռուսաստանի այսպես կոչված խաղապահ կոնտինգենտի հեռացումն է Ադրբեջանից, Արցախից։ Ես տվյալ դեպքում նկատի չունեմ միայն Արցախը, ես նկատի ունեմ այն, որ իրենք Ադրբեջանից որպես տարածաշրջանից են հեռացել, և դրանով իմիջիալից շատ տարբեր մեկնաբանություններ են Ադրբեջանում, դա հրճվանք և ուրախություն է առաջացրել, իրենք դա գնահատում են որպես վերջնական հանձնում, Արցախի հանձնումը Ադրբեջանին ռուսների կողմից, ինչը ճիշտ է, մասամբ այն առումով ռուսների տեսակետից եւ ադրբեջանցիների տեսակից դա այդպես է։ Ես այսօր կարդացել եմ հին ծանոթ Ֆամիլ Իսմայլովի BBC նախկին թղթակցի մեկնաբանությունը, վերլուծությունը այդ մասին, այդպես է Բաքվում ընկալվում ռուսների հեռացումը։ Մեր տեսակետից այդ հեռացումը նշանակում է Ռուսաստանի հեռացումը տարածաշրջանից և Հայաստանից նաև, որովհետև ռուսները եկան Հայաստան Արցախով, Գյուլիստանի և Թուրքմենչիայի պայմանագրերով 200 տարի առաջ, և հիմա հենց այսօր է պաստորեն Ռուսաստանը սկսել դուրս բերել իր զորքերը, և դրան անպայման կհետևի նաև 102-րդ բազայի հեռացումը եւ այլն։ Եվ հիմա անդրադառնում եմ ձեր հարցին։ Ֆրանսիայի տեսակետից, Եվրոպայի տեսակետից, ավելի լայն ասած արևմուտքի տեսակետից, Ֆրանսիայի այս դեմարշը անհրաժեշտ էր, որովհետև Ֆրանսիան հող է պատրաստում այս աշխարհակաղակական վակուումը լրացնելու համար։ Եվ ես կարծում եմ, որ դրան կհետևի ֆրանսիական շատ ավելի տպավորիչ և քանակային և որակային առումով ներկայությունը մեր տարածաշրջանում և Հայաստանում հատկապես, ինչու չէ նաև Արցախում, որովհետև ես նաև հիշեցնեմ, որ հենց Ֆրանսիան է, այլ ոչ Երևանը ցավոք սրտի, վերջին օրերին պարբերաբար հիշեցնում Հագի դատարանի որոշումը 23 թվականի նոյեմբերի 17-ի, Արցախ վերադառնալու և ապրելու այնտեղ հայերի իրավունքի մասին։ Ես կարծում եմ, որ ռուսների հեռանալը նշանակում է, որ Ֆրանսիան, իսկ ավելի ընդարձակ եթե ասենք, արևմուտքը իր վրա է հիմա վերցնում այս գործառույթը, և Ֆրանսիայի այս դեմարշը հող է պատրաստում հենց նման գործողություններին հաջորդին։ Բայց օրինակ ինչպես եք պատկերացնում Ֆրանսիայի ներկայությունը Ադրբեջանի կողմից օկուպացված Արցախում այս ֆրանս-ադրբեջանական լարված հարաբերությունների ֆոնին։ Ֆրանսիայի կամ որևէ այլ երկրի կամ միգուցե
Եվրամիության եւ ՄԱԿ-ի խաղապահ առաքելությունը ներկա կգտնվի այնտեղ ի կատարումն ՄԱԿ-ի գլխավոր քրեական դատարանի, Հաագայի դատարանի որոշման։ Ֆրանսիան պարզապես նշմարեց ուղղությունը, ցույց տվեց, ինչպես է դարվում, ինչպես է դարվելու տեխնիկապես, այնպես ինչպես դարվեց օրինակ Կոսովոյում։ Նաև հիշեցնեմ, որ այս ենթատեքստում մենք ընդամենը մի քանի ժամ առաջ լսեցինք, որ ԵԽԽՎ-ն, որը երկու շաբաթ մոտավորապես առաջ 504-4-ի դեմ, 504 կողմ 4-ը դեմ քննարկեց իօքուտ Հայաստանի մասնակցությանը եւ հայտի ընդունմանը, մի քանի ժամ առաջ քննարկեց նաեւ Կոսովոյի հայտի ընդունման կողմ, եւ սա պատահական չէ, որովհետեւ տարիներ շարունակ Կոսովոյի նախադեպը ծառայում է եւ հիմա էլ պետք է առավել եւս ծառայի որպես ուղենիշ եւ նա ուղություն Հայաստանի քաղաքականության համար Արցախի հարցում, ցավոք սրտի մենք այդպիսի բան իշխանական կուսակցությունից չենք տեսնում, դեռևս չենք տեսնում, եւ սա նշանակում է, որ կամ դա պետք է անի հաջորդ Հայաստանի կառավարությունը, կամ էլ դրան չսպասելով դա Պարոն Խզմայլյան, ի՞նչ է կարծում Բաքվի եւ Փարիզի միջև հարաբերությունների այս լարվածությունը, ինչ կան կխորանա եւ ինչի կհանգեցնի, այսինքն դեսպանը հետ կվերադառնա օրինակ Ադրբեջան, թե ոչ։ Դա այդքան էլ ական չէ, որովհետեւ հարաբերությունները շարունակելու են զարգանալ ոչ թե որպես ֆրանսիա-ադրբեջանական հարաբերություններ։ Ֆրանսիան տվյալ դեպքում ձևավորում է Եվրամիության, ես չեմ ասում Եվրոպայի, որտեղ Բրիտանիան նույնպես եվրոպական պետություն է, Եվրոմիությունից դուրս եկած, Բրիտանիան հենց այսօր սկսեց մեծ նավթագազային գործարք Ազերի ճիրագի նավթահորից, որը մինչև 2050 թվական ունի պոտենցիալ, բայց դա չի նշանակում, որ այս ամենը շարունակվելու է Ալիևի ռեժիմի օրոք։ Ես կարծում եմ, որ Ֆրանսիան նայում է մի քիչ ավելի հեռու, եւ ես կարծում եմ, որ դա ուղիղ կապված է ռուս-ուկրաինական պատերազմի հետ, ինչպես նաեւ Միացյալ Նահանգների ընտրությունների հետ, միջալոց այդ բոլոր գործընթացները սերտորեն շահկապված են, եւ Եվրոպան պատրաստում է իր հաջորդ քայլը, հաջորդ քայլը լինելու է Պուտինից հետո ոչնչացնել Պուտինի դաշնակիցներին։ Ալիևը դա հերթում, այդ հերթում առաջիններից մեկն է։ Մենք արդեն տեսել ենք, ինչպես է թուլացել Էրդողանը, որի տնտեսությունը, երկիրը եւ բանակը հարյուրապատիկ ավելի հզոր է, քան ադրբեջանականը։ Ես կարծում եմ, որ նույն սցենարը, ինչը Միացյալ Նահանգները եւ Եվրոպան իրականացնում են տարիների ընթացքում Թուրքիայի նկատմամբ, հիմա Ֆրանսիան պատրաստում է Ադրբեջանի համար։ Եվ անդրադառնալով օրվա կարևոր թեմային, հա, ռուս խաղապաների հերացումը Արցախից ի՞նչ էր նշանակում, ինչու Մոսկվան զիջեց այստեղ իր դիրքերը։ Դե մի քանի պատճառների մասին մենք արդեն խոսեցինք, հիմնական պատճառները երկուսն են, երեքն են։ Նախ Ռուսաստանին խիստ անհրաժեշտ են զորքեր եւ զենք ուկրաինական ռազմաճակատում, այդպես որ Ադրբեջանը մեծ նվեր է մատուցել Պուտինին, մոտ 1 միլիարդ դոլարի զենք, հայկական զենք, որը գնել է Հայաստանի Հանրապետություն Արցախի համար, այդ ամենը ամբարունակ ձևով փոխանցվել է Ադրբեջանին, որը իր հերթին դա փոխանցել է Ռուսաստանին, որն իր հերթին այդ զենքը շուռ է տալիս Ուկրաինայի դեմ, եւ ես կարծում եմ, որ շատ կարեւոր է մեր քաղաքական եւ տեղեկատվական
դաշտում այդ գաղափարը տարածել եւ հասցնել Ուկրաինային, որպեսզի Ուկրաինան հասկանա, թե մի քանի միլիոն, 4-5 միլիոն դոլարի օգնության դիմաց, որը Ադրբեջանը փոխանցեց Ուկրաինային, 1 միլիարդ դոլարի ռազմական օգնություն ընդ որում անհատույց տրվեց Ռուսաստանին։ Բացի դա, խոսքը գնում է համարյա 2000 զինվորների մասին, որոնք ուղարկվում են հենց Ուկրաինա, ռուսական ռազմաճակատ Ուկրաինայում։ Նրանց արդեն միացել է կամ նրանց համար տեղ է բացել 102-րդ բազայից մի քանի հազար մարդ, որոնք նախապես արդեն տեղափոխվել են Ուկրաինա։ Շատերը կհիշեն, որ Արցախում ռուսական խաղապահների ճակերտավոր հրամանատարներից մեկը Մուրատովը մեծ դիրք ուներ ռուս-ուկրաինական ռազմաճակատում, ռուսական բանակում, բայց չենք հիշում, որ 102-րդ ռազմաբազայի հրամանատարներից մեկն էր, ճակատներից մեկը գլխավորում, ռուսական ճակատներից մեկը նույն Ուկրաինայում 2 տարի առաջ, այսինքն սա նախ եւ առաջ ռազմական գործողություն է Ռուսաստանի կողմից։ Երկրորդը, իհարկե, Ռուսաստանը չի կարող չգիտակցել եւ արդեն հաշտվել է, սա հաշտության փաստորեն ցույց է, հաշտվել է այն փաստի հետ, որ նա հեռանում է տարածաշրջանից։ Փաստորեն հիմա Հայաստանը մնում է վերջին կետը, որտեղից բռնված է Ռուսաստանը, եւ այսօր հրապարակված մանրամասները, առայն թե ինչպես է արևմուտքը պատրաստվում պաշտպանել Հայաստանին, դրա ռազմական մասը ես հրապարակել եմ դա իմ Facebook-յան էջում, եթե չեք տեսել, կարող եք ընթերցել, թե վստահ եմ դուք տեսել եք երևի դա։ Այնտեղ նա խոսվում է այն մասին, որ Հայաստանին պատրաստում են փաստորեն պաշտպանվել առանց ռուսական զորքերի, սահմանապահների, առանց ռուսական հոպի, այսինքն Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, ավելի ճիշտ Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները արտահայտել են իրենց քաղաքական կամքը եւ պատրաստում են տնտեսական հիմքերը, որպեսզի այս գործընթացը անցնի շատ արագ։ Ռուսները նույնպես տեղեկացված են եւ ընդամենը զիջում են իրենց տեղը, այդպես որ սա պատմական իրադարձություն է 200 տարվա մեր տխուր պատմության էջը թերթված է այս պահին։ Բայց ռուսական կողմը Արցախում խաղապաներ էր տեղակայել, որ արցախցիների անվտանգությունը ապահովեն, ճանապարհը միջանցքը Հայաստանին կապող անվտանգ գործի, եւ հիմա իրենք հեռանում են հայաթափված Արցախից 7 ամիս անց արցախցիների բռնի տեղահանումից հետո։ Ինչ է կարծում, ռուսական կողմը իսկապես այն կետերի համար է տեղակայվել Արցախում, որը նոյեմբերի 9-ին ստորագրվեց։ Ռուսական կողմը փոխեց իր ծրագիրը։ Անմիջապես նոյեմբերի 9-ից հետո նրանք ունեին պլան Բ, համաձայն որի նրանք փաստորեն պատրաստում էին այսպես կոչված 26 Բաքվի կոմիսարներին, որոնց պահում էին Բաքվի բանտում, ասում են բավական բարվոք պայմաններում, թեև իմ կողմից երևի անպարկեշտ է ազատության մեջ նստել եւ քննարկել բանտարկված մարդկանց պայմանները, այնուամենայնիվ կարևորը, որ իրենց այնտեղ չէին խոշտանգում, ինչ որ բանի համար պատրաստում են։ Ինչին էին իրենք պատրաստում ռուսները Բաքվի բանտում։ Պատրաստում են վերադարձի։ Այնչու ամիսներ շարունակ ռուսական բանակը հսկում էր դատարկ Արցախը։ Մենք տեսել ենք, որ իսկապես այնտեղ տեղի չի ունենում վերաբնակեցում, իմ ջալիս մեզ հաշվով հիմա էլ տեղի չի ունենա, որտեղ Ադրբեջանը դեռևս կամ հիմա նոր թափով
մտահոգված է լինելու Եվրամիության և ՄԱԿ-ի դատարանի արձագանքով, բայց այդ մասին հետո մեկ ուրիշ անգամ։ Իսկ առայժմ պարզ է մի բան, Ռուսաստանը սպասում էր, որ արցախցիները ինչ-որ մի մասը գոնը մի 2-3 հազար այնտեղ մնա, պետք է այնտեղ ուրեմն այդ դեպքում վերադառնար այս Բաքվի կոմիսարների կառավարությունը և ստեղծվեր մի նոր իրավիճակ, որը ռուսներին թույլ կտար խաղապահ չակերտավոր առաքելությունը շարունակել, իսկ իրականում պահպանել իրենց ներկայությունը։ Սակայն պաստորեն արցախցիների զանգվածային հեռացումը և Միացյալ Նահանգների և Եվրամիության արագ արձագանքը և աջակցությունը Հայաստանին հուշեցին Կրեմլի սցենարիստներին, որ այդ պլան Բ-ն չի անցնի։ Եվ իրենք անցան պլան Ց-ի։ Պլան Ց-ն կար և հիմա իրականանում է, այս ժամերին իրականացվեց արդեն փաստորեն։ Իրենք ընդհանրապես լքեցին Արցախը, որովհետև այլևս չկան հիմքեր և մնալու ոչ իմաստը, ոչ հնարավորությունը, ոչ էլ հեռանկարը։ Հեռանկարը չկա, այդ հեռանկարը անհայտացավ այն պահին, երբ Հայաստանը հայտարարեց իր եվրոինտեգրման մասին։ Եվրոինտեգրումը նշանակում է, որ ռուսական պայմաններով հայերն այնտեղ չեն վերադառնա։ Մենք պետք է աշխատենք, որ հայերն այնտեղ վերադառնան եվրոպական միջազգային օրենքի հիման վրա և որպես եվրոպական կուսակցության ներկայացիչ և նախագահ ես պետք է ասեմ, որ մենք երբեք չենք հաշտվի այսօրվա իրավիճակի հետ և մեր գլխավոր նպատակներից մեկը ձևավորել ենք մեզ համար այդպես հայերը պետք է իրավունք ունենան միջազգային օրենքի ուժով վերադառնալ Արցախ և ապրել այնտեղ ազատ և անվտանգ միջազգային խաղապահների պաշտպանության տակ, ինչպես դա արվեց Կոսովոյում։ Պան Խզմալյան, եվ որ ձեր խոսքում նշեցիք Ֆրանսիան զորքեր կտեղակայի Հայաստանում, հա, դա օրինակ ինչ մանդատ է լինելու, ինչու են գալու, հիմա օրինակ արդեն Ֆրանսիան ինչ-որ առումով քաղաքացիական դիտորդների մակարդակով ներկայացված է ԵՄ-ի դիտորդների կազմում, իդեպ նաև վերջին օրերին նաև Կանադայի փորձագետը միացավ, բայց դուք Ֆրանսիայի զինված ուժերի տեղակայումը ինչպես եք պատկերացնում Հայաստանում, ինչ ֆորմատով? Ես չէ, որ պետք է պատկերացնեմ այդ մասին, շատ մանրամասն և կոնկրետ այդ ամենը նկարագրված հենց այն փաստաթղթում, որը ես այսօր հրապարակեցի և կարծում եմ, որ կառավարությունը նույնպես կհրապարակի, դա բրյուսելյան պայմանավորվածության բացող մանրամասներ են։ Մասնավորապես այնտեղ խոսվում է այն մասին, որ Միացյալ Նահանգները և Եվրամիությունը, Եվրամիության դեպքում նախ և առաջ Ֆրանսիան, իրենց վրա են վերցնում պատասխանատվությունը Հայաստանի զինված ուժերի վերապատրաստման, պաշտպանողական հնարավորությունները և դիմադրողականությունը բարձրացնելու, համատեղ զորավարժություններ, զինվորական ուսուցում և այլն և այլն, այսինքն ռազմական մասը այնտեղ բավական մանրամասն, որքանով որ հնարավոր է, որտեղ ռազմական գործ ընդհանրապես գաղտնիքներ է սիրում, բայց կարելի է հասկանալ, որ այդ հիմքերը կան և Հայաստանը պետք է ուղղակի կատարի այն տնային աշխատանքը, որը մեզ մնում է, դա նախ և առաջ հապկից վերջնականապես դուրս գալն է և ստորագրել մի քանի անհրաժեշտ պայմանագիր, ուղիղ պայմանագիր Ֆրանսիայի հետ, ուղիղ պայմանագիր Միացյալ Նահանգների հետ, այդ մասին նաև խոսքը գնում է արդեն հրապարակված փաստաթղթերում և դա կլինի մոտ ժամանակ, բացի դա լինելու է նաև Հայաստանը ադապտացնում է իրեն իր պաշտպանական ուժային կառուցվածքները Եվրամիության անվտանգային գոտում, որովհետև արևմուտքի տեսակետից Հայաստանը այլևս դիտվում է որպես հարավ-արևելյան Եվրոպա, ես դա բազմիցս ասել եմ, երբ որ դա թվում էր ֆանտաստիկա, հիմա սա օրեցօր լցվում է
բովանդակությամբ։ Պարոն Խզմալյան, այս պահին ես նայում եմ ձեր կողմից հրապարակված 15 կետանոց այդ տեղեկությունը։ Սրանախ պաշտոնական հիմքը որն է, որտեղ ոչ Երևանն է հրապարակել նման փաստաթուղթ, ոչ Վաշինգտոնն ու Բրյուսելը։ Միայն այսօր այս կետերից մեկի վերաբերյալ Ազատություն ռադիոկայանը հղում անելով իր դիվանագիտական աղբյուրներին հայտնեց, որ 10 միլիոն եվրոյի չափում Բրյուսելը օգնություն կտա Հայաստանին այդ խաղության հիմնադրամի շրջանակներում, որը պետք է ծախսվի 30 ամսվա ընթացքում։ Այս տեղեկությունը նախ որտեղից աղբյուրը ձեզ, և այս կետերը, որ թվարկված են, ինչքանով են դրանք իրատեսական, որ կյանքի կկոչվեն։ Այդ կետերը միանգամայն իրատեսական են, որովհետև նրանք պաշտոնական են, ընդունվել են։ Ինչ վերաբերում է իմ աղբյուրի մասին, Հայաստանի Եվրոպական կուսակցությունն ունի իր աղբյուրները, որոնք ես չեմ կարող բացել, բայց դա արդեն ձեր որպես լրագրողի գործն է գտնել, մեկնաբանել, և պետության գործն է հրապարակել դա, և ես կարծում եմ, որ դա շատ ավելի կարևոր է, քան այն խոսույթները, որոնք մենք գիշերցերեք ստանում ենք իշխող կուսակցության կողմից, որոնք միայն շեղում են և ճղաձգում են մեր առանց այն էլ հոգնած, ճղաձգված ազգին։ Ես ոչ թե լավատեսության համար կամ ինչ-որ անհիմն օպտիմիզմի կարոզ եմ այստեղ անում, պարզապես մենք կարևորագույն բաները մի կողմ թողած, կարևորագույն որոշումներն ու քայլերը չանելով, շարունակում ենք զբաղվել երրորդական, չորրորդական կարևորությամբ կամ ընդհանրապես անկարևոր ածանցյալ բաներով, և շեղում ենք դրանով ինքներս մեզ ամենակարևորից։ Ամենակարևորն է մեզ համար հիմա ևրոինտեգրումը, և այն, որ ինչ ենք մենք լսում Երևանի ամբիոններից կամ Թավուշի գյուղերից, դա շարնակում է շեղել ժողովրդին և իշխանությանը գլխավոր գործից։ Այդ գլխավոր գործը պետականության կառուցումն է, դա նոր ընտրությունների պատրաստումն է, դա սահմանադրական հանրակրթվեի պատրաստումն է։ Ժամեր առաջ մենք լսեցինք, որ Մոլդովայի նախագահ Մայա Սանդուն, որի երկիրը մեզնից բարվոք վիճակում չէ, այնտեղ օկուպացված է մեզ Նեստրը, այնտեղ բազմաթիվ խնդիրներ կան ազգային հողի վրա, այնտեղ ռուսական 5-րդ շարասյուն կա գագաուզների, ռուսների, համայնքների բանով, այնուամենայնիվ Մայա Սանդուն արդեն հայտարարել է, որ սույն թվի հոկտեմբերի 20-ին ևրոինտեգրումը դրվելու է հանրաքվեի որպես հարց, և եթե հարցը դրական է լինելու, դա դառնալու է սահմանադրական օրենք, և մենք դրանով պետք է զբաղվենք, դա է ապահովելու մեր անվտանգությունը։ Միջալուց ինչու հոկտեմբերի 20-ին, դա շատ հետաքրքիր է, չէ՞, որովհետև հոկտեմբերը դա նոյեմբերին նախորդող ամիս է, իսկ նոյեմբերը շատ ծանր ամիս է լինելու ամբողջ աշխարհի համար, դա Միացյալ Նահանգներում նոյեմբերի 5-ի ընտրություններից ընդառաջ մի բան է, և շատ կարևոր է, որ Մոլդովան հասկացավ, որ այդ օրենքը պետք է ընդունել գոնը մինչև Տրամպը, եթե Տրամպը գա, մի բան, որ Հայաստանում այդպես էլ չեն ուզում հասկանալ։ Պարոն Խզմալյան, և եթե այսպիսի կետերի շուրջ պայմանավորվածություն են եկել երեք կողմերն էլ, ըստ ձեզ ինչու դա չի հրապարակվում։ Ես չգիտեմ, ես կարող եմ արցնել, ինչու չի հրապարակվում հանրային հեռուստատեսությամբ, հանրային ռադիոյով, Արմենպրեսով կամ Ազատություն ռադիոյով, այսինքն ամենահեղինակավոր և տարածված, ամենա դիտվող ալիքներով ինչու չեն հրապարակվում անգամ իմ հայտարարությունները և հայտարարությունները, որ ես օրինակ արել եմ ազգային ժողովի ամբիոնից, կարծում եմ տրամաբանությունը նույնն է,
որովհետև մենք մեր կուսակցության կողմից Եվրամիություն եւ Միացյալ Նահանգները նման փաստաթղթերով դնում են շատ կոնկրետ հարցեր եւ տալիս են այդ հարցերի լուծման պատասխանները եւ մեխանիզմները լուծման։ Իսկ հիշող կառավարությունը հիմա կարծես թե շագրգրված չէ այդ հարցերը լուծել։ Մենք տեսնում ենք, որ ամեն ինչ լղոզվում է, եւ եթե չլինի արևմուտքի, օրինակ Ֆրանսիայի ճնշումը, Երևանը շատ նման է այսօր Երևանի կառավարությունը, մեր իշխանությունը գործում է գրեթե այնպես, ինչպես հիմա ինչպես գործում է Թբիլիսի իշխանությունները։ Պարզապես վրաս ժողովուրդը ճիշտ է գնահատում իր կառավարության գործելաոճը եւ բողոքում է։ Մեր ժողովուրդը դեռևս չի գնահատել դա ըստ արժանավույնի եւ լռում է, բայց եթե այդպես շարունակվի, մենք շուտով կտեսնենք Երևանում Վրաստանի իրավիճակի կրկնություն։ Կան նրադառնանք այդ թեմային, բայց պարոն Խզմալյան, տեսեք ձեր հրապարակած կետերից հատկապես այն մեկը, որը առնչվում էր, հա, 10-րդը, որը Հայաստանն ու Եվրամիությունը վերանայել են Հայաստանում Ռուսաստանի Դաշնության ռազմական օբյեկտների կարգավիճակը հաշվի առնելով գործող համաձայնագիրը, որը նախատեսում է դրանց արկայությունը մինչև 44 թվականը, այսպիսով ռուսական ռազմականի եւ Հայաստանի Հանրապետությունում ռուս զինվորականների ներկայության հետ կապված հարցերի ակտիվ քննարկումներն արդեն սկսվել է Ռուսաստանի 102-րդ ռազմաբազայի արկայության պայմանագրի ժամկետի ավարտիչ առաջ։ Այսինքն, ճիշտ եմ հասկանում, Երևանն ու Մոսկվան արդեն սկսել են քննարկումներ, որ մինչ 44 թվականը ռազմաբազան դուրս բերվի Հայաստանից։ Ես կարծում եմ, որ Երևանն ու Բրյուսելը, Երևանն ու Վաշինգտոնը սկսել են նման քննարկումներ, ավելի ճիշտ եկեք ինքներս մեզ չգովազդենք, իրականում դա Երևանի որոշումը չէ, իրականում դա բարեբախտաբար Վաշինգտոնի եւ Բրյուսելի որոշումն է, որ թելադրում է Երևանին սկսել այդ բանակցությունները։ Եթե Երևանին մնար, մենք ոչ Մոսկվայի հետ, ոչ Բրյուսելի հետ նման բան չենք քննարկի։ Մենք, ինչպես տեսնում ենք, գերադասում ենք քննարկումներ անել Ղազախստանի նախագահի հետ, եւ հիմա Հայաստանում ոչ թե քննարկում է այն, ինչ դուք ասեցիք, ինչ ամենակարևորն է, այլ քննարկում է, օրինակ, կգնա արդյոք Նիկոլ Փաշինյանը Մոսկվա, թե չի գնա։ Այս դրանով Երևանով, եթե Մոսկվայի հետ է պայմանավորվածությունը ձեռք բերվել, որ ռազմաբազան միջև 44 թվականը պետք է այստեղ մնա, դրա դուրս բերումը ժամկետներից շուրջ Վաշինգտոնի եւ Բրյուսելի հետ քննարկելը ինչ օգուտ է տալու։ Այն, որ Երևանը կարող է պարզապես միակողմանի հայտարարել, որ դուրս է գալիս այդ պայմանագրից, ելնելով մի շարք պատճառներից, օրինակ այն, որ ռուսական ռազմաբազան եւ ընդհանրապես այդ պաշտպանական համակարգը, որը համատեղ ստեղծվում էր, ՀՈՊ-ը, ՖՍԲ-ի զորքերը, սահմանապահ 102-րդ բազան, կարծես թե պետք է ըստ պայմանագրի ապահովեն Հայաստանի անվտանգությունը, սահմանների անձեռնմխելիությունը տարածքային, սակայն վերջին տարիները ապացուցեցին, որ նման բան տեղի չի ունեցել, այդ մասին մենք լսել ենք նաև Փաշինյանից։ Ուրեմն սա նշանակում է, որ եթե պայմանագրի մի կողմը չի կատարում պայմանագիրը, ուրեմն մյուս կողմը ազատ է այդ պայմանագիրը լուծարել, չեղարկել, դուրս գալ այդ պայմանագրից, դրա մեջ ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Բացի քաղաքական կամքից։ Եվ այս 15 կետերի շուրջը, որ Ֆրանսիան զորքեր է բերելու Հայաստան։ Չէ, հակառակը։ Եթե Ֆրանսիան որոշեց զորքեր բերել Հայաստան, գրվում են 15 կամ 55 կամ ընդամենը 5 կետ, որոնք այդ որոշումը պետք է ձևակերպեն։ Սկզբից ընդունվում է որոշում, իսկ հետո ձևակերպում են դրան իրավաբանական ձևակերպումներ։
Պարոն Խզմալյան, ըստ ձեզ ինչ կարող է ներառել Խաղաղության Եվրոպական Հիմնադրամի աջակցության փաթեթը Հայաստանին տվելիք, իհարկե այն գումար է լինելու, բայց ըստ ձեզ ինչի համար կարող է Հիմնադրամը Հայաստանին ֆինանսավորել? Քանի որ առաջին ես համարում եմ վերին աստիճանի սխալ, շատ զգուշ ասեմ, հա, երբ Հայաստանի աշխարհակաղակական զարգացումները, փոփոխությունները, որոշումները վերածվում են ինչ-որ հաշվապահական գումարային հարցերի. 10 միլիոն, 10 միլիարդ դա իրականում սխալ և միամիտ մոտեցում է, որովհետև մենք դեռ դուրս չենք եկել այն սովետական մատրիցայից, որտեղ մենք որպի պես հաշվում ենք, թե մեծ տերերը մեզ քանի կոպեկ կամ քանի գրոշ կամ քանի փշրանք են տալու, մեզ բոլորին ուրիշ բան են առաջարկում, և դա փողով չի արտահայտվում, մեզ առաջարկում են դառնալ Եվրոատլանտյան քաղաքակրթության մաս, որպես այդպիսին մենք ստանում ենք պաշտպանության և պետականության աննախադեպ երաշխիքներ, աննախադեպ, բաներ, որոնք գումարով չի կարելի հաշվարկել, ինչու չի կարելի, ասեմ մի օրինակ միայն, ինչու է Եվրոպան այդքան ֆանտաստիկ հարուստ հիմա, ինչու օրինակ Էստոնիայի միջին աշխատավարձը, միջինը 1500 եվրո է, իսկ մինիմալ թոշակը 500-600 եվրո, Հայաստանում թվերը չեմ ասի, բոլորը գիտեն, ինչու է այդպես, որովհետև ի տարբերություն Հայաստանի, որը իր բյուջեի 30-40% միայն պաշտոնական թվերով ծախսում էր բանակի վրա, ու այդ բանակի որակը մենք տեսանք, որտեղ պաստորեն այդ գումարների արդյուցի բաժինը գրպանվում էր, գողացվում էր. Ի տարբերություն դրան Եվրոպան ապավինում էր Միացյալ Նահանգների պաշտպանությանը, նախ և առաջ միջուկային, և դուք գիտեք, որ Եվրոպայում ծախսում են լավագույն դեպքում բյուջեի 2%-ը, գիտեք, չէ, դա հիմա խնդրու առարկա է, վեճերի առիթ է, ոմանք 2%-ից էլ քիչ են ծախսում, մենք ծախսում ենք բյուջեի 1/3-ը, եթե ոչ ավելի, ասում են մինչև կեսը, գաղտնի թվերով, ուժային կառույցների վրա. Այնչու է մեզ պետք մտնել Եվրոպա նաև, որպիսի մենք այդ գումարը, որը դժվարությամբ վաստակում ենք, մեր քրտինքով, արյունով, արցունքով, ծախսենք մեր երեխաների կրթության, մեր ծնողների առողջապահության, մեր երկրի զարգացման վրա, ընդամենը, այդպես որ այն 10 միլիոնը, որը դուք ասում եք, դա միջանկյալ նախնական ծախսեր են, որպեսզի Հայաստանին ադապտացնել այդ Եվրոատլանտյան համակարգին և ապահովեն այն պաշտպանության, որով ապահոված են մյուս եվրոպական երկրները։ Պարոն Խզմալյան, Հայաստանում ժողովրդավարության վիճակը, մակարդակը դուք ինչպես եք գնահատում, հետընթաց արձանագրում եք դուք ձեր քաղաքական ուժը, թե ոչ? Մի քիչ անսպասելի հարցադրում է, մենք կարծես թե խոսում ենք արտաքին քաղաքականությունից, դուք անցաք ներքինի։ Եթե դուք ունեք ասելիք դեր արտաքին քաղաքականության վերաբերյալ, խնդրեմ, ու պարզապես իմ հարցերս կողպեցի։ Ոչ, չէ, ես չեմ քննադատում ձեր հարցը, ես փորձում եմ ուղղակի մտածել բարձրաձայն։ Տեսեք, մի քիչ առաջ ես ասել եմ այն մասին, որ իմ ելույթները, օրինակ, տարօրինակ կերպով, որ երրորդ անգամ, որ երրորդ ամիս ու տարին ենթարկվում են լավագույն դեպքում գրաքննության կամ պարզապես ջնջվում են, հենց այն թեմաներով, որոնք մենք ձեզ հետ ենք այստեղ քննարկում։ Ինչ է սա նշանակում, ժողովրդավարության հաղթանակ? Ես այդպես չեմ կարծում, ժողովրդավարությունը դա աշխատանք է, որը պետք է սիրոպես ամեն օր կատարվի,
Ժողովրդավարությունը դա մի քանի մարդկանց պատկերացումը չէ, որովհետև իրենք որոշում են ինչն է լավ, ինչն է վատ։ Դա խոսքի ազատությունն է։ Ունենք մենք արդյոք խոսքի ազատություն։ Հարաբերական ունենք, որովհետև մենք ունենք տասնյակ հեռուստատեսություններ, ռադիոներ, ինտերնետ ալիքներ, որոնք պատկանում են ռուսական հատուկ ծառայություններին, օլիգարխներին, քոչարյանական կուսակցության դաշնակներին եւ այլն եւ այլն։ Ինչ կարող ենք մենք նոր ժողովրդավարական կուսակցությունները, որոնք ընդամենը 6-7 տարի է, որ դուրս են եկել ընդհատակից, ինչ կարող ենք մենք հակադրել։ Ասում են, որ ազատ ընտրություններ են, շատ ազատ ընտրություններ են, որի ընթացքում իրենք ունեն 24 ժամ, 7 օր ամիսներ շարունակ, մենք ունենք 12 րոպե 2 ամսվա մեջ հանրային հեռուստատեսության։ Այսինքն, ոչ, ես չեմ կարող ասել, որ ժողովրդավարությունը կատարյալ է, բայց մենք աշխատում ենք դրա վրա, եւ դուք մեզ դրանում օգնում եք, ինչի համար ես շատ շնորհակալ եմ։ Freedom House-ի վերջին զեկույցը Հայաստանի իշխանությունը սվիններով ընդունեց եւ հայտարարեցին, որ Freedom House-ը չէ, որ պետք է որոշի Հայաստանը ժողովրդավար է, թե չէ, իսկ այդ հեղինակավոր միջազգային իրավապաշտպան կառույցը արձանագրել էր հետընթաց, բերելով կոնկրետ օրինակներ, դա ԿՊ-ի ֆինանսական հոսքերն են, կենտրոնական իշխանությունների վերաբերմունքը դիմում ընտրված տեխնացուների նկատմամբ եւ այլն։ Իշխանության պահվածքը դուք իշխանության ներկայացուցիչների այս գնահատականները տեղին համարում եք, ինչ գնահատական ունեք դրան։ Ես հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը անձամբ ինքն էր, հա, օրինակ մի քանի տարի առաջ այսպես հպարտությամբ դրոշակ սարքել Freedom House-ի զեկույցներից մեկը եւ նշում, որ Հայաստանը խոսքի ազատության առումով առաջատարն է։ Այսինքն, ստացվում է, երբ այդ կառույցը լավ զեկույց է տալիս, որոշող է ժողովրդավարության մակարդակի հացուցիչ սահմանող է, իսկ հակառակի դեպքում ոչ։ Դուք պաստորեն համարյա պատասխանեցիք, որտեղ ես եմ ուզում հիշեցնել, որ այո, ընդամենը 1 տարի առաջ նույն Նիկոլ Փաշինյանը հենց Freedom House-ի զեկույցն էր վկայակոչում։ Այդ դեպքում հարցնենք, իսկ եթե ոչ Freedom House-ը, ապա ով է դա որոշում։ Առաջ նման բաներով հանդես էր գալի Մարիա Զախարովա, նա էր գնահատականներ տալի կամ Պուտին անձամբ, ինչպես ասեց, այդ ձեզ մոտ տնտեսությունը ինչ լավ է զարգանում, չէ, եւ Տոկայևին ուղարկեց, որ ավելի լավ զարգանա, բայց միայն իրենց ուղղությամբ։ Այո, Freedom House-ը, ինչպես եւ Transparency International եւ մի քանի այլ միջազգային ընդունված չափորոշիչներ, դրանք այդքան էլ շատ չեն, 4-5 Amnesty International-ը կարելի է նշել, եւս մի քանիսը, այո, դրանք են, դա ունիվերսալ գործիք է, եւ եթե իրենք չեն երջանկացրել ԿՊ-ին այս տարի, դա ԿՊ-ի խնդրն է, այլ ոչ թե Freedom House-ը։ Եվ պարոն Խզմայլյան, հիմա տեղափոխվենք հարևան Վրաստանում, հա, կատարվող իրադարձություններին անդրադառնանք։ Ինչ է տեղի ունենում Թբիլիսիում Եվրամիության թեկնածու համարվող, անդամության թեկնածու համարվող պետությունը, ըստ տեղի քաղաքասարակության լրագրողների, ռուսական օրենք է ընդունում, հա, այսպես ասած, գործակալների մասին, ինչու են նման քայլիկ ընդունում, որում որ Բրյուսելից էլ հայտարարել են, որ դա կարող է վտանգներ պարունակել վերջնական անդամակցության համար։ Ո՞րն է նպատակը ձեզ։ Ո՞րն է նպատակը իշխող կառավարության։ Այո, այո։ Իրականում դա ոչ թե իրենց նպատակն է, այլ իրենց հովանավորի, որին իր հերթին ունի եւս մեկ հովանավոր, այսինքն եթե մենք այս տեխնիկային թատրոնի խամաճիկների թելերով հայացքը շարժենք դեպի վեր, մենք կտեսնենք, որ ի վերջո սա Պուտինի որոշումն է, ինչու։ Ես համոզված եմ, որ եւ Վրաստանի, եւ Հայաստանի դեպքում Պուտինը ունի հիմա մեկ նպատակ՝ հետաձգել զարգացումները, հետաձգել կտրուկ եվրոինտեգրումը մի քանի ամսով, կես տարով, մինչև նոյեմբեր, այն ինչ Մոլդովան ընդգծված հատուկ, հիշեք այդ թիվը, որ ես հայտնեցի, հոկտեմբերի 20-ին է անցկացնում Անդրակվեն, Անդրակվեն արդեն օրենք է, չէ՞,
սահմանադրական նորմ է։ Հանրակրկիտից հետո շատ քիչ բան կարելի անել, կարելի միայն անել ապստամբություն, հեղաշրջում, սպանել Մայասանդուին, բայց դա արդեն չի օգնի, օրենքը ընդունված է։ Այն չու Պուտինը այստեղ եւ Վրաստանում գործում է այլ կերպ։ Վրաստանում նա իշխանության է բերել պաստորեն իր հաճախորդի Բիդզինա Իվանիշվիլի կուսակցությունը, ահռելի մեծ 500 միլիարդից ավել կաշառք է բաժանել ժողովրդին։ Նախորդ ընտրություններում ասում են, որ Բիդզինա Իվանիշվիլին փակել է կամ խոստացել է փակել բոլորի իպոտեկ եւ բանկային պարտքերը։ Ես չեմ կարող պնդել, որ դա արվել է, բայց ամենադեպս վրաց ժողովուրդը կերավ այդ կուտը։ Հայաստանում իշխանության չհաջողվեց բերել Պուտինի հաճախորդներին եւ ընտրվեց ուրիշ տարբերակ՝ թուլացնել Նիկոլ Փաշինյանին, հասնել այն վիճակի, որ ժողովուրդը նրան մերժի, դա չստացվեց 21 թվականին, հիմա, դե ես չեմ ուզում հիմա այս պատմությունը վերջի անգամ տարիների հիշեցնել, դուք բոլորը ինձ լավ գիտեք, բայց ասեմ ինչ է լինելու առաջիկա օրերին, ամիսներին իմ կարծիքով։ Ես այդ առումով շատ մռայլ եմ դիտում Հայաստանի կառավարության այս ելևէջները, օրինակ Տոկայևի հետ հանդիպումը, Բրյուսելից հետո պետք էր ոչ թե Տոկայևի հետ հանդիպել եւ ոչ թե Օրբանի հետ, ինչպես արվեց մեկ ամիս առաջ, երբ այնտեղ Հունգարիա այցելեց Հայաստանի նախագահ, պետք է հանդիպել Եվրոպայի առաջնորդների հետ, Գերմանիայի, Ֆրանսիայի, Լեհաստանի, Լիտվայի, եւ աշխատել հանուն եվրոինտեգրմանը։ Պուտինը հիմա որոշակի իմ կարծիքով արտոնություններ է տալու, ստեղծելու է բարենպաստ տնտեսական պայմաններ, գայթակղելու է, կաշառելու է պաստորեն Երևանին եւ ընդհանրապես Հայաստանին, դա փորձելու է անել։ Եթե մերոնք այդ կուտը ուտեն, ուրեմն մենք հայ չենք, մենք հավ ենք, որը այդ թունավոր կուտը պատրաստ է ուտել։ Ես կրկնում եմ, նպատակը Պուտինի շատ պարզ է, 6 ամիսը պետք իրեն, 6 ամիս եթե դիմանա իր ծրագրով, Թրամփի գալու դեպքում ինքը կտրուկ փոխելու է, շատ ագրեսիվ է գործելու եւ Ուկրաինայում, եւ հետեւաբար Հայաստանում, Վրաստանում, ընդհուպ մինչեւ զորքեր մտցնելը։ Այդ դեպքում մենք բոլորովին այլ աշխարհում կապրենք։ Եվ ես կրկնում եմ, մենք ունենք հաշված ամիսներ նման զարգացումները կանխելու համար։ Ես դա բարձրաձայնում եմ, ցավոք սրտի առիթներ չունեմ ասելու դա Նիկոլ Փաշինյանին անձամբ, ես որ ասում եմ ձեզ, որպեսի հասարակության միջոցով դա հասնի տեղ։ Շնորհակալություն, պարոն Խզմալյան, հարցազրույցի համար։